Երեկո, հարգելի հեռուստադիտողներ, դիտողներ, 5-րդ ալիքի եթերում դուք դիտում եք Հայլուրը։ Այսօր առաջին անգամ մենք եթեր ենք դուրս գալիս մեր նոր հեռուստատաղավարից, որը գտնվում է 5-րդ ալիք հեռուստաընկերության նոր հասցեում։ Մենք տեղափոխվել ենք ավելի լուսավոր շենք, նորացրել ենք մեր տեխնիկան, մեզ միացել են պրպտուն մտքով լրագրողական տաղանդով համարձակ ընկերներ։ Անփոփոխ է մնացել մոտ 8 ամիս առաջ ձեզ տված մեր խոստումը՝ դառնալ ձեր լավագույն բարեկամը, լինել ձեր հեռուստատեսային այլընտրանք։ Շնորհակալ ենք վստահության, ուշադրության համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու այս թողարկմանը։ Ռոբերտ Քոչարյանի իրավունքները խախտվել են, վերակնիչ դատարանը մերժել է դատախազության բողոքը։ Փողոց փակելը խուլիգանություն է, ոստիկանապետը շեշտել է, սկզբունքային պայքարելու են խուլիգանության դեմ։ Հանցագործությունների թիվն աճել է, առաջին տեղում գողությունն է։ Տեղական ինքնակառավարման մարմիններն ուզում են ոստիկանական որոշ ուժեր ունենալ, համայնքային քննարկում էջմիածնում։ Գյուղը կրակի դիմաց սև առաջնագծում աշխատող խնձորները։ Սևանալճի բոլոր գույները, ինչպես փրկվել անլիճ մնալու վտանգից։ Հայլուրի բացառիկ ռեպորտաժը Սևանի վերևից և ամենախորքից։ Ստամբուլյան կոնվենցիան հակասահմանադրական թե համաեվրոպական, ազգային արժեքներ պահպանողները վճռական են տրամադրված։ Եվ շիկահեր վարչապետը Մեծ Բրիտանիան Եվրամիությունից կոշտ դուրս կհանի Բորիս Ջոնսոնը։ Եվ այսպես Իջևանում անտառանտման խնդրով ճանապարհ փակած 21 քաղաքացու մեղադրանք է առաջադրվել անկարգությունների, ոստիկանության աշխատակիցների նկատմամբ կիրառված բռնության և խուլիգանության դեպքի արդիվ հարուցված քրեական գործում քնչական կոմիտեն ներգրավել է ևս 7 հոգու։ Մեղադրյալ քաղաքացիներից մեկն էլ այս պահին հետախուզման մեջ է։ 21 մեղադրյալներից 10-ին կալանավորել են, 8-ին ազատ են արձակել երկրից չհեռանալու մասին ստորագրություն վերցնելուց հետո, 2 հոգու ազատել են գրավի դիմաց։ Ովքեր են կանգնած Իջևանի բունտի հետևում, ոստիկանապետ Օսիպյանը հրաժարվել է բացահայտումներ անել, ինչպես հիշում է ԿԱԱԾ-ի տնօրենը, Իջևանում հայտարարել էր, թե բողոքը ոչ թե ինքնաբուխ ակցիա էր, այլ մի քանի հոգու կազմակերպած սադրանք։ Սա առաջին դեպքը չէ, երբ Հայաստանի բարձր իշխանությունը անհասցե մեղադրանքներ է հնչեցնում, հետո չպարզաբանելով, թե խոսքը կոնկրետ ում մասին է։ Հիշենք վարչապետ Փաշինյանի հայտարարությունները օտարերկրյա գործակալների սևազգեստ մարդկանց մասին, որոնց հրահանգված էր ասֆալտին փռել։ Այն ինչ տեղի ունեցավ օրեր առաջ Իջևանում, դա ուղղակի անկարգություն է դիտվում որպես խուլիգանություն։ Փողոց փակելը խուլիգանություն է։ Հուլիսի 17-ին Իջևանում մի քանի տասնյակ քաղաքացիներ նման հանցագործություն կատարեցին, իրավապահներին դիմադրություն ցուցաբերեցին, կան բերման ենթարկվածներ ու ձերբակալվածներ։ Իսկ ովքեր է կանգնած, ովքեր են իրականացնում այդ ամենը, ռուսկանությունը համտրասան աշխատանքները տանում, մենք ունենք տեսադաշտում անձիկ։ Քաղաքացիները համարձակվեցին ձերկ բարձրացնել իրավապահների վրա, որի հետևանքով 12 ոստիկան հոսպիտալացվեց։ Օսիպյանը համաձայն չէ, թե նման համարձակությունը նոր դրսևորում է, հիշեց նախկին ոստիկանապետերին։ Ես ձեզ բազմաթիվ փորձեր կարող եմ ասել տարբեր ոստիկանապետերի ժամանակ, 30 տարի, ինձ թվում է բավականին հարուստ փորձ ունեմ, թե ինչեր է տեղի ունեցել, ինչքան ոստիկանների գլուխներ են ջարդել, ինչքան տարբեր մարմնական վնասվածքներ են հասցրել, էլ չեմ ասում կյանքեր են խլել, բայց դա ես չեմ բերում ինչ-որ համատականանեմ և ինչ-որ արդարանամ ներկայիս մեր գործողությունները, պարզապես դա անթույլատրելի է բոլոր ժամանակներում։ Ապօրինի ծառահատումների բացահայտման գործում սկզբունքային են լինելու, ասում է Օսիպյանը։ Սկզբունքի հարց չէ, բայց անգամ առանց վարչապետի հանձնարարականի ոստիկանությունը շարունակում է ասֆալտին փռելու գործընթացը։ Ոստիկանությունը ունի հստակ գործառութային պարտականություններ, և այստեղ պարտադիր չի, որ լինի վարչապետի հանձնարարականը։ Մենք շարունակում ենք ասֆալտին փռելը շարունակում է, դուք ուղղակի երևի տեղեկացված չեք։ Ինչպես Նարեկ Սարգսյանը դարձավ Ֆրանկլին Գոնսալես, ոստիկանապետը չգիտի։ Ինքը հանցակետերը հատել է որպես Սարգսյան, թե հետագայում ոնց է Գոնսալես դարել, չեմ կարող ասել, մինչև նախաքննությունը երևի կպարզի կամ տվյալ պետության երկրի իրավապանները։
Ճանապարհային կանոնները խախտելու հետևանքով էլ մահերը ավելի հաճախակի են դարձել։ Վերջին 3 մահացու վթարները 2 շաբաթ առաջ էին՝ Զոդի կամրջին, Վրաստանի եւ Ռուսաստանի տարածքում։ Ճանապարհային ոստիկանությունում թերացել են, բայց Օսիպյանը չի կարծում, որ միայն իրենք են մեղավոր։ Տեղզնման հետ կապված կարծում եմ փոփոխություն պետք է լինի։ Զոդի կամրջի վրայի վթարը ճանապարհային կանոնների խախտման հետևանք էր, երբ Toyota մակնիշի մեքենան հանդիպակաց էր դուրս եկել, բայց հնարավոր է այս ողբերգությունը չլիներ, եթե գազով երթևեկող մեքենաների անվտանգությունը պահպանված լիներ։ Թերեզա Կադայեվչյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Վերակնիչ դատարանը ժամեր առաջ մերժեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչեյանի գույքի եւ բանկային հաշիվների վրա դրված կալանքի գործով դատախազների ներկայացրած բողոքը։ Այսպիսով անփոփոխ է մնում առաջին Ատյանի դատարանի հունիսի 7-ին վճիռը, որով արձանագրվել էր, որ գույքին ու հաշիվներին կալանք դնելու որոշմամբ խախտվել են Քոչեյանի իրավունքները։ Նիստի ներկա երկրորդ նախագահը այսօր ելույթ է ունեցել։ Քննիչի կողմից իր գույքի հաշիվների վրա դրված կալանքը Քոչեյանը համարում է փորձ խեղճացնել իրեն և զրկել պաշտպանվելու իրավունքից 1 տարի է լկտի ձևով ոտնահարվում են իմ իրավունքները, հայտարարել է Քոչարյանը։ Վերակնիչ քրեական դատարանում քննվում է երկրորդ նախագահի գույքի վրա դրված կալանքի հարցը։ Առաջին Ատյանի դատարանը փաստել էր, հատուկ քնչական ծառայությունը խախտել է Ռոբերտ Քոչարյանի իրավունքները։ Դատախազությունը համաձայն չէ առաջին Ատյանի որոշման հետ, դիմել է վերակնիչ։ Հիմա մենք ընդունում ենք, որ չկա բռնագանձում, բռնագրավում, չկար քաղաքացիական հայց, կար պետային, չկար դատական ծախս, կար կանխատեսում։ Քոչարյանը պնդում է, 1 տարի է ամենալկտի կերպով ոտնահարվում են իր իրավունքները, ողջ գույքի վրա կալանք դնելն էլ իրեն խեղճացնելու եւ ամեն ինչից անգամ փաստաբան ունենալու ձերկելու փորձ է։ Իմ տպավորությունը արգելի դատարան, որ սա ուղղակի մի պրակտիկա է, որ Հայաստանում ենթադրում են, որ գոյություն ունի, որովհետեւ այնքան սովորական է այս ամեն ինչը արվում, որ շշտում է, ոնց է կարելի օրենք խախտել եւ այսպեսի սովորական ձեւով արձագանքել, երբ ես ասում եմ, որ օրենական իրավունքները փոքր քաղաքացու հարցում։ Զարմանալի էր, օրինակ կենսաթոշակի հարցում, ասում եմ, լավ, ես պետք է կոմունալ ծախսելով կամ ես պետք է փաստաբանական ծախսելով կամ, ինչի եք դուք այնպես անում, որ ես ունենալով հնարավորություն օգտվեմ իմ բարեկամների, իմ հարազատների այդպես համար դա սենսացիա պատիվ չէ։ Արձագանքը նույնն է։ Ենթադրում եմ, որ սա մի պրակտիկա է, որը երբ ավելի լայն կոնտեքստով աշխինայի, քանի որ մարդու զրկում է ամեն ինչից, բոլոր հնարավորություններից, նաև պաշտպանվելու հնարավորություններից, մեկ նպատակով երևի խեղճացնել, ինչ որ մի բանի հասնել, արդեն քնճական դուք ձեր հարցը հետ արդյունքի դեր 27000 ինչի են վերցրել, ես կարծում եմ շոկից, երեկ քնիչ սեյֆը բացեց, տեսել որ 4 միլիարդ չի ընդամենը 27000 է։ Դատավորի հարցին, թե ինչու նույն չհրկիզվող պահարանում գտնվող 3000 եվրոն թողեցին, իսկ $27,000 արգրավեցին, դատախազները փաստարկված պատասխան չունեին։ Քոչարյանի փաստաբանի խոսքով ընդհանրապես դատախազների գրեթե բոլոր պատասխանները զավեշտի հասնող անտրամաբանական էին։ Դատախազները նաև հիմնավոր պատասխան չունեին Ռոբերտ Քոչարյանի տնից արգրավված զենքերի մասով։ Դեռ ամիսներ առաջ է դատաքննությունը պարզել, զենքերը օրինական են եւ որևէ կապ չունեն մարտի 1-ի գործի հետ։ Դրանք որսորդական հրացաններ են ու այլ երկրների ղեկավարներից նվերներ։ Դատավորի հարցին, թե ինչու այս ամենը պարզելուց հետո դատախազությունը չի վերադարձրել արգրավված զենքերը, դատախազը պատասխանում է. Քոչարյանը անազատության մեջ էր, ում վերադարձնեին։ Քոչարյանը հակադարձում է, ինքը ազատության մեջ էր անցած տարի օգոստոսից մինչև դեկտեմբեր։ Ավելին, այդ ժամանակահատվածում իր պաշտպանական թիմը դիմել է զենքերը հետ ստանալու համար, հիմնավոր պատասխան չեն ստացել, զենքերը նույնպես։ Երկու պաստաբանի ներկայացան, երկու անհայտ հարցադրում արել են քննիչին և ստացել են բացասական պատասխան։ Դատավորին հետաքրքրում է նաև Քոչարյանի նույնականացման քարտը կալանքի տակ պահելու հիմքը։ Դատախազները սրան եւս պատասխան չունենալով ասացին, որ դա հետ կվերադարձնեն։ Քոչարյանի փաստաբան Հովանես Խուդոյանը համոզված է, հնարավոր ու անհնարին ամենի չարվում է երկրորդ նախագահի իրավունքները ոտնահարելու համար։ Նախորդ տարվանից սկսված ինչ որ այսպես իրավական տարբեր օրինական ոչ օրինական գործիքներով պարոն Քոչարյանին ճնշումներին ենթարկելու տրամաբանության մեջ է տեղավորվում։
Դատավորի հարցին, թե ինչպես է որոշվել դատական ծախսերը հոգալու համար ամբողջ գույքի վրա կալանք դնել, պատկերացում չունենալով այդ ծախսերի ծավալի մասին, դատախազները նորից հիմնավոր պատասխան չունեին։ Փաստորեն, եթե չգիտենք ինչ ծավալի համար եւ ինչի վրա պետք է կալանք դրվի, ուրեմն կալանք է դրվում ամեն ինչի վրա, տարակուսում է դատավորը։ Դատարանը հերացավ խորհրդակցական սենյակ։ Փաստաբանի խոսքով դատավոր Արսեն Նիկողոսյանը դատախազներին ուղված հարցերով կանխեց իր առարկությունների միջնորդությունը։ Դատանի բոլոր հարցերը, որոնք ինչպես ասել հայտարարեցի, հենց մեր առաքությունների ենքում էին նկած, որոշակի տպավորություն ստեղծում, որ դատարանը ամեն դեպքում տիրապետում է բոլոր անհրաժեշտ իրավական նորմերին և հասկանում է բոլոր այդ խախտումների բովանդակությունը, իր հարցերը հենց դատախազության դիրքորոշումը ճշտելու էին ուղված։ Դատարանը հրապարակեց վճիրը, մերժեց դատախազների բողոքը և ուժի մեջ թողեց առաջին Ատյանի դատարանի հունիսի 7-ին ընդունած որոշումը։ Մեր իմ ու եղբորս հաշիվների վրա է կալանք դրվել բացարձական հիմն, իմ մասով երբ որ բողոքարկեցինք դատախազին, իմ մասով հանեցին, եղբորս մասով չէ, բայց փաստորեն մոտ 4-5 ամիս նույնիսկ իմ հաշիվներն ու գույքն է եղել կալանքի տակ բացարձակապ օրինի հիմքով։ Այսպիսով վերաքննիչը փաստեց, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գույքի ու հաշիվների վրա կալանք դնելով խախտվել են Քոչարյանի իրավունքները։ Գրանե Բալայան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Ոստիկանությունը այսօր հրապարակել է հանցագործությունների աճի մասին վիճակագրություն, որը հիմնավորում է բոլոր այն անհանգստությունները, որոնք անկախ փորձագետները ունեին դեռ անցած տարվա նոյեմբերին, երբ Հայաստանի նոր իշխանությունները արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ համաներում հայտարարեցին։ Ըստ ոստիկանության թվերի, համաներմամբ ազատ արձակված 8 տասնյակից ավելի քաղաքացի 2019-ի 7 ամիսներին նորից բանտ է վերադարձել ազատության մեջ հասցնել նելով կրկնակի հանցագործություններ անել։ 2019 թվականին 9% աճ, այս անգամ հանցագործությունների, որոնք 1007 դեպքով ավելի շատ են, քան նախորդ տարի։ 2018 թվականի առաջին կիսամյակում գրանցվել են 11243 հանցագործություն, իսկ այս տարվա նույն ժամանակահատվածում 12650, սթափեստող թվեր են։ Հանցագործությունների առյուծի բաժինն ընկնում է գողությանը, 1200 դեպք ավելի, քան անցյալ տարի։ Եթե պետք է նշել, որ 488-ով կամ 18.1%-ով աճել են այն դեպքերը, որոնք կատարվել են նախկին տարիներին, բայց արձանագրվել են հաշվետու ժամանակահատվածում, այսինքն նախկին տարիներին, անցած տարի նույնպես գրանցվել է 2690, իսկ այս տարի 3178 դեպք։ Փաստորեն կարելի է ֆիքսել, որ 500 դեպք ավելի են հաշվարվել այս տարի, քան նախորդ տարի, խոսքը գնում է նախկին տարիներին կատարված, բայց այս տարի հաշվառված դեպքերի մասին։ Հատկապես հետաքրքիր ու դեմոտիվացող են գրպանահատության թվերը։ Եթե վերցնենք 2015-ից 2018 թվականի ապրիլ ժամանակահատվածը, ապա 3 տարում ոստիկանությունը բերման է ենթարկել 5160 գրպանահատի, այլ կերպ ասած ջեբկիրի, նրանցից 4825-ը չի կրել որևէ պատասխանատվություն։ Այստեղ շատ կարևոր գործոն է գործտվողի ինստիտուտը, ավելի ճիշտ դրա հայկական ընկալումը։ 4825 դեպքի առիթով պարզապես բողոք չի եղել։ Կան շատ փորձառու ջեպկիներ, որոնք բերման են ենթարկվել 121 անգամ և ընդամենը 1 անգամ են տուգանք վճարել։ Բանտարկվել է 335 մարդ, որոնցից 6.4%-ը համաներմամբ բաց են թողնվել։ Անթույլատրելի եմ համարում այն գաղափարը, որ կարող որևէ մեկի մտքով անգամ անցնի, ոստիկանները համագործակցում են գրպանատների հետ, ոչ թե միայն գրպանատների, այլ ցանկացած հանցանք կատարողների հետ։ Դա անթույլատրելի եմ համարում, դա այդ ոստիկանին համարում ենք մենք բոլորս դավաճան։ Համաներման մասին, հանցագործությունների թվի աճի վրա իրենց ուրույն ներգործությունն են ունեցել հենց համաներմամբ ազատ արձակվածները։ Համատարած համաներմամբ ազատ արձակված շուրջ 650 անձանցից 88-ի երջանկությունը շատ կարճ է տևել, քանի որ նույնիսկ մի քանի հանցագործություն կատարելու համար վերադարձել են հարազատ միջավայր։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռել այն հանգամանքի վրա, որ խոսքը վերաբերում է հենց հայտնաբերված անձանց մասին, այսինքն սրանք բացահայտված դեպքերով են, իսկ կարելի է ենթադրել, որ նշված անձիկ համաներմամբ ազատված նաև կատարել են հանցագործություններ, որոնք դեռևս բացահայտված չեն։
Այդ հանցագործությունների, ուրեմն, այդ անձի կատարել են 178 հանցագործություն, այսինքն միջինը մոտավորապես ամեն մեկը 2-ից մի փոքր ավել են։ Բռնաբարության հայտնի բումին ոստիկանությունը պարտավորված չէ արձագանքել։ Երբ լրագրող ակտիվիստ Լյուսի Քոչարյան իրեջով անանուն հայտնեց 200 բռնաբարվածի պատմությունները, դրանք խոշոր հաշվով հանցագործության մասին հաղորդումներ էին, ավելի գեղարվեստորեն շարադրված։ Մենք օրեր առաջ պարզաբանում ենք տարածել և համամիջ ենք ձեր հետ, մենք այստեղ բռնաբարության մասով մենք նվազում ունենք, իսկ դրա մասով մենք պարզաբանում տվել ենք։ Իսկ պարզաբանմամբ ասվում է, որ ԶԼՄ-ներում հանցագործության մասին հաղորդում համարվում է այն, երբ կա որոշակի կոնկրետություն հանցագործության վայրի, ժամանակի, եղանակի և հանցագործությունը կատարած անձի մասին։ Facebook-յան որևէ օգտատերի edge չի համարվում զանգվածային լրատվական միջոց։ Ու չնայած սովորաբար 3-0-ով անհանգստացող թվերին, հանրապետությունում առաջին կիսամյակում նկատվում է հանցագործությունների տեմպի անկում։ Աղվան Ասոյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Հանրապետության տարբեր համայնքներում տեղի ունեցած կոռուպցիոն աղմկոտ բացահայտումների ֆոնին այսօր Էջմիածնում տեղի է ունեցել քննարկում համայնքապետարաններում հակակոռուպցիոն մարմիններ ստեղծելու մասին։ Հավաքը առանց միջադեպի չի անցել, մասնակիցներից մեկն էլ առաջարկել է գյուղապետարան քաղաքապետարաններին ոստիկանական ուժեր տալ, որոնք անմիջապես կենթարկվեն համայնքի ղեկավարին։ Ակտիվիստ Ջիվան Աբրահամյանի Էջմիածնի քաղաքապետին կոռուպցիայի համար մեղադրելու ցույցերից մի քանի օր անց Էջմիածնի քաղաքապետարանում հակակոռուպցիոն թեմայով քննարկում է, փնտրում են դիմերում կոռուպցիայի դեմ պայքարող մարմիններ ստեղծելու ճանապարհը, Էջմիածնից են սկսել։ Իսկ ինչու է ընտրվել Էջմիածինը, ինչպես տեղեկացրեցին ինձին գործընկերները, ցանկություն կար հետհեղափոխական շրջանում ընտրություններով անցած որևէ քաղաքում անցկացնել։ Քննարկման հիմնական առաջարկը կենտրոնական իշխանության ապակենտրոն նացմամբ դիմերին նոր լիազորություններ տալն է։ Հանրային ռեսուրսների 90%-ից ավելի կենտրոնական իշխանության ձեռքն է։ Եվ միջազգային ընդունված մտածում կա, որ կոռուպցիոն ռիսկերը միշտ կենտրոնական իշխանության մեջ շատ ավելի բարձր են, քան տեղական իշխանությունների մեջ։ Հակակոռուպցիոն քննարկմանը Ուրցաձորի համայնքի մանկապարտեզից 25 միլիոն դրամ յուրացնելու համար մեղադրված համայնքապետը եկել էր հորդորելու դիմերի վրա ցեղ չշպրտել։ Եվ այսպես ամեն անգամ հավաքվել հնովել տեղական հնարավորության մարմինների ընդունելի չի այն։ Եվ եթե որևէ մի համայնքի ղեկավար ինչ-որ բան արել, չի նշանակում, որ բոլորը դա կարող կարողանալ եւ հնչեցնել ստեղծած ընդունելի ձեռքումից, որ տեղական հնարավորության մարմինները ռիսկային են։ Միջազգային փորձներ դա ներկայացվում, դա Հայաստանի մասին չէ։ Ներկաներից մեկն էլ ոչ թե բողոքով, այլ առաջարկով էր եկել։ Դիմերի ենթակայության տակ ոստիկանական ուժեր պետք է դնել, որպեսզի մեծանան դրանց լիազորությունները։ Ինչոր մասով ենթարկվում է դեպքում, որ մեր քարտիկը հաշվի առնել, բայց մենք պետք է ոստիկանապես նշանակենք, որպես այդ Էջմիածին եկած Երևանի ավականու անդամները հիշեցնում են, նման առաջարկ Հայկ Մարությանն էլ է արել։ Արդյունավետ կլինի դա Էջմիածնում, Երևանի ավականու իմ քայլական անդամը դժվարանում է ասել, իսկ Երևանի դեպքում դիրքորոշումը հստակ է։ Առնվազն Երևանի մասով կարող եմ ասել, որ դա շատ կարևոր լրացուցիչ մի գործառույթ իրավացություն կլիներ, որ մունիցիպալ ոստիկանություններ, որ կարողանար համայնքային այդ բազմաթիվ խնդիրներ, որ մենք տեսնում ենք, սկսած ասենք փողոցային առևտրից, այսինքն այդ տեսակ խնդիրները կկարողանար իր վերահսկողության տակ առնել։ Մեր հավաքվելով, քննարկելով արդյունքում դեռևս չունենք հիմք դրված համայնք և քաղաքացի, համայնք և գյուղացի բնակիչ աշխատանքում։ Իսկ Էջմիածնի քաղաքապետը քաղաքացիներին մոտ 2 ամիս առաջ համատեղ աշխատանքի կոչ էր արել։ Նա առաջարկել էր էջմիածնեցիներին անգամ ծարավ լինելու դեպքում միշտ ջուր չգնել Մամվել Գրիգորյանի մերձավորներին պատկանող սրճարանից, քանի որ այն վարձակալվել է ջրի գնով։ Դա պարզապես իմ լայվում արված հայտարարություններ, այլ բայց ոչ պարտադիր ցուցում քաղաքապետի կողմից դրված, որը ենթադրում է որևէ մեկի կողմից այդ ցուցումը կատարելու պարտականություն։ Այդ տարածքի հետ կապված իրենք այլ ծրագրեր ունեն, որոնց մասին քաղաքապետը առայժմ լռում է, բայց պնդում է, դրանք շատ ավելի կարևոր ծրագրեր են, քան տարեկան 25,000 դրամով քաղաքապետանի դիմացի տարածքը վարձակալության հանձնելը։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Thank you.
Սևանը վերևից եւ ամենախորքից, լիճը բոլոր գույներով, հայլուրի բացառիկը։ Իր դերն ու նշանակությունը այն պահպանել է մինչև օրս։ Սակայն այսօր կմտավախություն, որ հաջորդ սերունդներին կհասնեն միայն արձանագրություններ ու այս ռեպորտաժը։ Ինչ է կատարվում Սևանի լճի հետ, ինչու են տագնապած բնապահպանները։ Միջազգային ջրաբանության մեջ անվանվում է էվտրոֆիկացում։ Իրականում երբ սկսվեց Սևանի ոչնչացումը, ով էր մեծ Սևանը ցամաքեցնելու կործանար արգաղափարի հեղինակը։ Դեռ 1909 թվականից տխրահարճակի ինժեները դիմում են պետական տարբեր օղակներին, որպեսզի թույլտվություն ստանա Սևանի ջուրն օգտագործել ոռոգման նպատակով։ Ինչի հանգեցրեց ջրի մակարդակի իջեցումն ու դրան հետևած անհաշվե նկատ քաղաքականությունը։ Ձկնապաշարը եղել է 94-ին 5-ին 30,000 տոննա, այսօր ընդամենը 200 տոննա է։ Եվ վերջապես, որն է լուծումը, ինչպես փրկել Սևանը ճահճացումից։ Աղվան Ասոյանի հատուկ ռեպորտաժը «Սևանը վերից վար», դիտեք մի քանի րոպեից։ Ստամբուլյան կոնվենցիայի դեմ փաստաբանների պալատի նախագահի սկսած օնլայն ստորագրահավաքը չեղարկվելուց հետո քաղաքացիական նախաձեռնություններից մեկը Երևանում նոր ստորագրահավաք է սկսել այս վիճահարույց փաստաթղթի ընդունման դեմ։ Բավականաչափ ստորագրություններ ունենալուց հետո նրանք պատրաստվում են դիմել սահմանադրական դատարան։ Ստամբուլյան կոնվենցիայի դիմախոսները պնդում են, որ սրա իրական նպատակը օրինականացնելն է ԼԳԲՏ համայնքի իրավունքները Հայաստանում։ Մամուլը այսօր գրեց, որ խորհրդարանը Հանական մեծամասնություն իմ քայլը խմբակցություն է, պատրաստվում է աշնանը վավերացնել կոնվենցիան։ Մասնագիտությամբ ինժիներ Ամալիա Բաղդասարյանը Դավթաշենից հասել է ազգային ժողով միանալու ոչ Ստամբուլյան կոնվենցիայի ստորագրավակին։ Համացանցից է իմացել ստորագրավակի մասին, ասում է օր առաջ պետք է մերժել այդ կոնվենցիան։ Որպես քաղաքացի, որպես երկու տղազավակի մայր, չեմ կարող չտեսնել այդ վտանգները։ Փառք ասում եմ, տղաս ամուսնացել է, բայց փոքրիս համար չեմ ուզում, որ մի հատ տղայի ձեռքը բռնած գա, ասի, «Մամ, ծանոթացես իմ կինն է»։ Արդեն 7-րդ օրն է Երևանի տարբեր հատվածներում ազգային ժողովի դիմաց հյուսիսային պողոտայում տարբեր շրջաններում ազգային արժեքների պաշտպանության կամք հասարակական նախաձեռնությունը անժամ կետ ստորագրավակ է նախաձեռնել ընդդեմ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման։ Սա կրիզիս է այսօր աշխարհում բարոյականության եւ արժեքների ընդհանրապես ավանդական արժեքների կրիզիս է ամբողջ աշխարհում։ Եկեք մենք քանդի չեգամ, մենք Հայաստանում մշակենք Երևանյան կոնվենցիա եւ տարածենք ամբողջ աշխարհում, բայց Ստամբուլյան կոնվենցիան մեզ պարտադրել դա բացառապես չի լինելու, թույլ չենք տալու։ Մենք ունենք մեր արժեքները, մենք մեր արժեքներով ենք ապրում։ Ես չեմ ուզում համասեռականությունը շատանա։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիայի ակցիայի կազմակերպիչները առաջիկայում գնալու են նաև մարզեր։ Նշում են, ոչ միայն խնդիր են դերել ստորագրություն հավաքել, այլ նաև իրազեկել քաղաքացիներին։ Մի տղամարդ Աբովյան քաղաքից եկավ ստորագրեց եւ ասաց, ինչի Աբովյանում այսպեսի սեղան չեք դնում եւ ստորագրավակ չեք կազմակերպում։ Մենք ասացինք, որ նպատակ ունենք այդպեսի, որ մարզերում էլ անենք։ Ասեց, ես իմ կոնտակտային տվյալները թողեմ, հեռախոսահամար թողեց, որ հենց սկսենք արդեն Կոտայքի մարզում Աբովյանում սկսենք ստորագրավակ իրականացնել, ինքը միանա եւ մեզ աջակցի։ Սա շատ կարեւոր համահայկական նշանակության հարց է, եւ սա վերաբերվում է մեր ազգային արժեքներին, ինքնությանը։ Ստամբուլյան կոնվենցիան միանշանակ մեր հայ ավանդական ընտանիքի գաղափարներին եւ գաղափարախոսությանը, ազգային մեր տեսակի ինքնությանը անմիջական վտանգ է։ Այսինքն հենց նման կոնվենցիայից, նման օրինագծերից սկսվում են պետությունների եւ ժողովրդի քանդումը կործանումը։ Կազմակերպիչները չեն հրապարակում, թե որքան ստորագրություն են հավաքել 7 օրերի ընթացքում, բայց վստահեցնում են, արդեն բավարար է սահմանադրական դատարան դիմելու համար։ Եվ այն ժամանակ թող այն մարդիկ, ովքեր որ ասում են հակասահմանադրական կետեր չունեն, թող իրենք էլ գան եւ հակառակը ապացուցեն։ Մենք վստահ ենք, որ Ստամբուլյան կոնվենցիան չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Ստորագրավակին արդեն միացել են բազմաթիվ հայտնիներ, նաև պատգամավորներ։ Այս ստորագրել է նաև իմ քայլից Սոֆիա Հովսեփյանը։ Պատգամավորը հայլուրի հետ զրույցում ասաց, որ ինքն ունի իր հստակ կարծիքը այդ կոնվենցիայի մասին եւ իրեն չի հետաքրքրում, թե ինչ մոտեցում ունեն այլ պատգամավորները։ Ի դեպ, մամուլի հրապարակման համաձայն իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը հանձնարարել է պատգամավորներին արձակուրդի ընթացքում անպայման կարդալ, ծանոթանալ, ուսումնասիրել այդ կոնվենցիան սեպտեմբերին վավերացնելու համար։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։
Այլ թեմաների մասին Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը այսօր խորհրդակցություն է անցկացրել Թալիշում, այստեղ, ինչպես գիտեք, գյուղը վերակառուցելու լայնամասշտաբ ծրագիր է իրականացվում։ Արդեն կառուցել են 1 տասնյակից ավելի տներ, համայնքային կենտրոն, դպրոց, մանկապարտեզ, դրանք այժմ կահավորվում են։ Իդեպ նաև ասֆալտապատվում է Մատաղիս Թալիշ ռազմավարական նշանակության ավտոճանապարհը։ Նոր մանրամասներ կան անցած գիշեր Արցախի սահմանին 19-ամյա զինծառայողի մահվան դեպքից քնչական կոմիտեն հայտնում է, որ Վոլոդիա Համլետի Գալոյանը ինքնասպան է եղել, դրանից առաջ փորձել է սպանել դիրքի ավակին։ Նրա ուղությամբ կրակահերթ է արձակել, սակայն իրենից անկախ հանգամանքներում հանցագործությունը ավարտին չի հասցրել, այնուհետև Գալոյանը լքել է մարտական դիրքը։ Ժամեր անց դիրքից շուրջ 50 մետր հեռավորության վրա գտել են 19-ամյա զինվորի մարմինը ծնոտի հրազենային վնասվածքով, կողքին ընկած է եղել իր ինքնաձիգը։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել։ Գալոյանը 7 ամիս առաջ էր ծառայության մեկնել Արագածոտնի մարզի Արագածոտն գյուղից։ Սա վերջին 3 օրերի ընթացքում զինվորի մահվան երկրորդ դեպքն է հայկական բանակում։ Հայ-ադրբեջանական սահմանը Նախիջևանի կողմից անցած շաբաթ լարել էր հակառակորդը, նրա արձակած կրակոցները, որոնք ըստ Հայաստանի պաշտպանության նախարարի նպատակային չէին, հասել էին մինչև Ելփին գյուղ ծակել բնակիչներից մեկի տանտանիքը։ Մի քանի գյուղային կողմ սահմանապահ աչիկում ադրբեջանական կողմից սկսված հրդեհը անցել էր սահմանն ու սպառնում էր այրել գյուղացիների ամբողջ տարվա բերքը։ Խաչիկցիները չեն բացառում, որ կրակը բռնկվել է հենց ադրբեջանցի դիպուկ հարների կրակոցից։ Ինչպես են փրկել արտերն ու այգիները ու ինչ է տեղի ունեցել, երբ կրակը մարելու համար գյուղացիները անցել են հակառակորդի կողմը։ Լիլիթ Սարգսյանի հատուկ ռեպորտաժը սահմանամերձ Խաչիկից։ Խաչիկ գյուղում կոմբայնը այսօր առաջին անգամ հնձի է դուրս եկել, բայց կոմբայնավարը այսօր գործ չեր ունենա, եթե խաչիկցիները մի քանի օր առաջ հայ-ադրբեջանական սահմանը հատելով չհանգցնեին սահմանին բռնկված հրդեհը։ Այն սև գիծը, որ տեսնում եք, հենց հայ-ադրբեջանական սահմանագիծն է։ Գյուղապետը հրդեհից հետո սևով ընդգծված սահմանն է ցույց տալիս ու այնտեղից ուղիղ մեզ նայող ադրբեջանցի զինվորներին։ Հենց այսպես այս նշանառության տակ են Խաչիկի բնակիչները ցորենի ու գարու դաշտերը փրկել։ Սահման անցել են, գնացել, ասենք, մոտ մի 50 մետր խորացել, գնացել այդտեղ կրակ են հանգցրել ու թուրքերը կայնած նայում են։ Այդ ժամանակ մտածում են, էլի սրանք եթե պահի պոչով ու ծառի ճյուղով գալիս են ստենց դուխով, որ սրանց զենքը լինի իշքան են։ Այն կողմում Նախիջևանի տարածքն է, այս կողմում հայկական Խաչիկ գյուղը, քիթ քթի։ Հուլիսի 15-ին ադրբեջանական կողմում զորավարժությունների ժամանակ խոտը բռնկվել է, իրենց կողմում սկսված հրդեհը ադրբեջանցիները կիսով չափ են մարել։ Դեպի իրանց կողմ տարածվող հրդեհ մարեցին, դեպի այս կողմը գողից ոչ, մենք մարեցինք։ Ամեն ինչ տանում էր դրան, որ միտումնավոր արված էր ու միտումնավոր չէին մարում։ Խաչիկի դաշտերը հայկական և ադրբեջանական դիրքերի միջև չեզոք գոտում են։ Թշնամու դիրքերից չեզոք գոտի միտումնավորիչնող կրակի դեմ 10 խաչիկցիներ բահ են վերցրել ու հատել հայ-ադրբեջանական սահմանը, որ կրակը դեռ հայկական կողմ չանցած մարեն։ Բայ փոչերը շո էր կաբած, պահերով, հրշեջ մեքենաներ, ճյուղեր կան, ծառուղին, որ կա դրանց, ճյուղերը սաղ փոկել են ժողովուրդը, անջատում էին։ Այս կողմ հələ այս մի կողմից էլ մենք վառեցինք կրակը, դեպի այն տվեցինք, որ տարածքը մաքրվի, այսյան չկա էլի։ Այդտեղ շուրջ 170 հեկտար մեր ցանքատարածությունն է։ Այս հարթավայրը, այսինքն մեր գյուղի ապրուստի միջոցը, այս հարթավայրն է Խաչիկցին, կոնկրետ Խաչիկ գյուղում բնակվող բնակիչը այստեղով է կարողանում իր ընտանիքը պահի։ Դե դուք պատկերացրեք, որ այսքան ցանքատարածությունը վառվեր, ինչ կլներ։ Պարզապես պետք է թողենք կնայինք։ Հրդեհը վերջնական 3 օրում են մարել։ Գյուղի այսօրվա պես հանգիստ Արոյան խախտած հրդեհը միայն ադրբեջանական սարերում է սև հետքեր թողել, բայց ոչ խաչիկցիների կյանքում։ Նրանք էլի ամեն տարվա պես արդեն 1 տարի գործի չդրած կոմբայնը այսօր հնձի են պատրաստում։ Այս պահին նախ դեսա գյուղ ծիրը մտավ, խնձորը արդեն աշունը կհասնի, խաղողը կհանձնեն, խաղողի կիլոն 250-260 դրամ փող են տալի, Արարատյան դաշտի կրկնակի խաղողի գինն է, ոչինչ դժգոհ չենք։ Ծովի մակարդակից մոտ 1800 մետր բարձրության վրա խաչիկցիները խաղողել են աճեցնում Նախիջևանից գյուղ եկող տաք հոսանքների շնորհիվ։ Գյուղացիները հպարտանում են, սրա մասին լսողները ականջներին չեն հավատում։ Մեր գյուղը, դաշտը
պետք է շտեմարանա։ Իրենց դաշտից են հավաքում նաև գյուղ եկողներին հայտնի գլխավոր ուտեստի, փարինջով փլավի հիմնական բաղադրիչը, ծավարը։ Մեր գյուղի բանն է, էլի, ոնց որ այցեք հարտնելի փարինջով փլավն է, այլ ծավարով ճաշը, մենք դենց ենք ասում։ Ասենք դրանից սաղել գիտեն, որ խաչիկում դրանից պետք ալնի։ Կոմբայնը դաշտում հրդեհից փրկված հասկերն է հավաքում։ Խաչիկցիներն էլ իրենց ապրուստը հերոսությամբ փրկած մարդու հոգեբանությամբ էլի դաշտեր են իջնում թշնամու աչքի առաջ պարշտակատով իրենց գործն ավարտին հասցնելու։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայդուր։ Դուր էր միջազգային լրահոսից Խաբարովսկի մանկական ճամբարում բռնկված հրդեհի հետևանքով զոհերի թիվը հասել է 4-ի, ավելի վաղ վերակենդանացման բաժանմունքում ևս 2 երեխա էր մահացել։ Երկրամասում եռօրյա սուք է հայտարարվել, տեղի իշխանությունները որոշում են ընդունել փակել ճամբարը։ Դժբախտ դեպքը վրանային ճամբարում պատահել էր հուլիսի 22-ի երեկոյան, նախնական տվյալներով երեխաներից մեկը ոչ միտումնավոր, սրբիչը թողել էր տաքացուցիչի վրա, ինչն էլ հրդեհի պատճառ էր դարձել։ Ճամբարում եղել է 185 երեխա։ Միջազգային լրատվամիջոցների գլխագրերում Մեծ Բրիտանիայի նոր վարչապետի անունն է Թերեզա Մեյին, այդ պաշտոնում փոխարինում է Բորիս Ջոնսոնը, նա եղել է Մեծ Բրիտանիայի արտգործնախարարը, Լոնդոնի քաղաքապետը։ Ջոնսոնը Մեյից պաշտոնը վերցնում է այն փուլում, երբ թագավորությունը կանգնած է Եվրաընտանիքից բաժանվելու վերջին փուլում։ Ի դեպ, Ջոնսոնը կոշտ Բրեքզիթի կողմնակից է։ Քաղաքագետները կարծում են, որ այդ դեպքում կրկին կարող է առաջ գալ Շոտլանդիայի անկախանալու հարցը։ Մեծ Բրիտանիայի վարչապետի հարցն այլևս օդում կախված չէ։ Այսօրվանից Բորիս Ջոնսոնը թագավորության վարչապետն է։ Սկզբի համար արժե իմանալ նրա իսկական անունը՝ Ալեքսանդր, ավելի ճիշտ Ալեքսանդր Բորիս դե Փֆֆել Ջոնսոն։ Ջոնսոնին համարում են Անգլիայի ամենահակասական գործիչներից մեկը։ Սկսած լրագրող տարիներից, ունենալով մուսուլմանական արմատներ, նա փակ հագուստ գրող մուսուլման կանանց նմանեցրել է փոստարկղի, լրագրող լինելով ծեծել լրագրողի։ Ինչ է նշանակում վարչապետ։ Վարչապետ նշանակում է պրիմոս անտես պարես, այսինքն առաջինը հավասարների մեջ։ Վարչապետի պարտականությունն է այնպես անել, որ մարդիկ աշխատեն, և ես համոզված եմ, որ Բորիսը հիանալի կանե այդ գործը։ Նոր վարչապետից իր հոր չափ մեծ սպասելիքներ չունեն Լոնդոնի փողոցներում։ Շատ հիասթափված եմ, ես կարծում եմ ամբողջ գործընթացը սարսափելի անարդար է, և հիմա մենք ունենք շատ անկայուն, անկանխատեսելի վարչապետ։ Կարծում եմ Ջերեմի Հանթը չարյած փոքրագույնը կլիներ, նա ավելի խելոք էր երևում, քան Բորիս Ջոնսոնը, նույնիսկ նրա անունն է ինձ նյարդայնացնում։ Իսկ Բորիս ռուսական անունով վարչապետին ռուսաֆոբ չես անվանի, նա նույնիսկ մի քանի անգամ խոսել է ռուսերեն։ Я, мия Лондона, Борис Джонсон, приветствую вас։ Թեև արոգանության վրա աշխատելու տեղ կա։ Ջոնսոնը, ի տարբերություն Թերեզա Մեյի, կոշտ Բրեքզիթի կողմնակից է։ Նա բազմիցս ասել է, որ Եվրամիությունից կարելի է բաժանվել նաև առանց համաձայնագրի։ Լոնդոնի քաղաքապետ, հետո արտգործնախարար Ջոնսոնը երկար է սպասել Դաունինգ Սթրիթի 10-րդ շենքի առաջ, ու այժմ վերջապես այդ դուռը բացվեց։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։ Կաքարաշո։ Իդեպ, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Բորիս Ջոնսոնին Մեծ Բրիտանիայի և Հյուսային Իռլանդիայի թագավորության վարչապետի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Այժմ խոստացված ռեպորտաժը Սևանի մասին, մինչ Սևանում լողալու կոչերով համացանցում ֆլեշմոբ է տարածվում, բնապահպանները շարունակում են անհանգիստ աշխատել լաբորատորիաներում, փորձելով հասկանալ, թե ինչ է կատարվում աշխարի ամենամեծ երկրորդ քաղցրահամլճի հետ։ Սևանն իրականում հիվանդ է, բնապահպանական աղետը մի քանի տարվա ընթացքում լիճը կարող է վերածել ճահճի։ Աղվան Ասոյանի հատուկ ռեպորտաժը Սևանի վերևից ու ամենախորքից։ Ուրարտ է ենում Սունյա, որը թարգմանաբար նշանակում է լիճ հին պարսկ է ենում գաոս հրավագա, ուշ միջնադարից մինչև առաջին հանրապետության տարիներին այստեղ բնակվող թյուրքերն այն անվանում էին գյոգչա, այսինքն կապույտ լիճ։ Դեռ նախապատմական շրջանների արձանագրությունները պարզ է դառնում, որ ավազանն ունեցել է կենսական նշանակություն, իր դերն ու նշանակությունը այն պահպանել է մինչև օրս, սակայն այսօր կմտավախություն, որ հաջորդ սերունդներին կհասնեն միայն արձանագրությունն ու այս ռեպորտաժը։
Սևանը կանաչեց, բնապահպանները զայրույթից կարմրեցին, բիզնեսմենները վախից դեղնեցին, իսկ կառավարությունը մնաց անգույն։ Կապուտաչա գեղեցկուհի մետամորֆոզը կրկին վերհանեց տարիներ շարունակ քննարկվող թեման, սակայն այս անգամ ավելի մեծ թափով, քանի որ Սևանն արդեն վառել էր վթարային կարմիր լույսը։ Հնչեցին բազմաթիվ կարծիքներ, փաստարկված, հակասող, սիրողական, նույնիսկ այսպիսի. Չեք գտնում, որ հիմա պետք է մենք պետք է գնանք այդ քայլին, պետք է Սևանի մագարտակը ցածրացնենք, մաքրենք, նոր բարձրացնենք։ Մեղավորների ու պատասխանատուների փնտրտուքի արանքում կարծես տարալուծվեց ու կորավ բուն խնդիրը։ Ինչ է իրականում կատարվում ռազմավարական նշանակություն ունեցող այս ավազանի հետ, և որոնք են բուն պատճառները։ Մեղավորները չէ, պատճառները։ Այս պրոցեսը շատ կարևոր պրոցեսներից է, որը որ ընդհանուր առմամբ միջազգային ջրաբանության մեջ անվանվում է էվտրոֆիկացում։ Էվտրոֆիկացիա, ավելի հասկանալի լեզվով ասած ճահճացում, ջրում մանրադիտակային չափի միկրոօրգանիզմների գերակտիվացումը տեղի ունեցել, ինչից էլ ջուրը ծաղկել է։ Կանաչավուն զանգվածի մեծ մասը կապտականաչ ջրի մուռներն են, սակայն սարսափելին ոչ թե դրանք են, այլ դրանց ուղեկցող շարասյունը՝ ցիանոբակտերիաները։ Ջրի մուռները խախտում են ջրի թթվաստային բալանսը, ինչն արդեն վտանգավոր է։ Ցիանոբակտերիաներն էլ իրենց հերթին արտադրում են տոքսիկ նյութեր։ Տոքսիկներ են արտադրում ջրային միջավայր, ինչը որ կարող է նույնպես շատ վտանգավոր լինել մարդու առողջության և այլ օրգանիզմների համար։ Լճի հիվանդացման այսօրվա պատճառը ծայրահեղ աղտոտվածությունն է ու անհաշվե նկատ օգտագործումը։ Ավազանի գրեթե բոլոր բնակավայրերի կոյուղիները լցվում են լիճ, չհաշված, որ տեղի հանգստյան գոտիների թափոններն էլ իրենց հավիտենական հանգրվանը գտնում են լճի հատակին, կտրուկ կրճատվել է լճի ֆաունան։ Դրա մի եթե 94-5 թվականներին համատում ենք, Սևանի ձկնապաշարը եղել է 94-5-ին 30 000 տոննա, այսօր ընդամենը 200 տոննա է։ Մի քանի հետաքրքիր թիվ նույնպես, տարեկան 4000 տոննա գոմաղ, 115 տոննա նավթամթերք, 80 տոննա ֆոսֆոր, որն ամենավտանգավորն է, և որպես դեսերտ 290 տոննա նիտրատներ։ Ահա այս քանակությամբ ոչ պիտանի զանգվածը մարդկությունը տալիս է իրեն կերակրող լճին ի պահ։ Այս ամեն ինչին Սևանը այն ներուժը չունի, որ կարողանա ինքնամաքրվի։ Սա այն բարենպաստ, կարելի ասել, դրախտային միջավայրն է, որտեղ բազմանում են տարատեսակ մակաբույծներ, անզեն աչքի համար անտեսանելի։ Լճի ծաղկման պատճառ դարձած ցիանոբակտերիաներից ամենավտանգավորն անաբենատեսակն է, որն արտադրում է միկրոցիստիններ։ Սրանք ոռոգման միջոցով կարող են փոխանցվել տարատեսակ մթերքների ու այնքան կայուն ու դիմացկ ունեն, որ չեն վերանում որևէ տեսակի մշակմամբ։ Սնունդից անկախ էլ կարող են առաջացնել ալերգիկ ֆոն, մաշկի վրա ցան և այլն։ Որ սննդամթերքն է հիմնականում կուտակում, նշած էր ցուցակում գազարը, խնձորը, կաղամբը, կանաչեղենի ինչ-որ տեսակներ, այսինքն իսկապես մտածում ես, որ ոռոգման նպատակով դրանք շատ վտանգավոր է օգտագործել։ Սակայն այս ամենի պատճառը հասկանալու համար պետք է իմանաք, թե ամեն ինչի սկսվեց։ Այս ամենի հիմնական պատճառը ջրի մակարդակի իջեցումն էր, ինչի հետևանքով վնասվեց հետագայում գրեթե վերացավ լճի սառը շերտը, ինչի հետևանքով լճի հատակին, լճի խորշերում գտնվող կանգնած ջրերը տեղափոխվեցին ջրի մակերես։ Դա այն խորքային շերտն է, որտեղ որ ջերմաստիճանը կայուն է, 4 աստիճանին է հավասար, և հիպոլիմնիոնում ընդհանուր առմամբ այդ խորքային շերտում տեղի է ունենում ինքնամաքրման հատկությունները, և դրա հետ մեկտեղ հատակի նստվածքները մեկուսացնում է այդ շերտը, որպեսզի խառնում տեղի չունենա մնացած ջրային շերտերի հետ։ Իսկ լճի մակարդակի իջեցումը սկսվել է ոչ 3, ոչ 1, ոչ էլ 10 տարի առաջ։ Սևանի ոչնչացման հիմնակարը դրվեց հեռավոր 1910 թվականին բնական ջրային ավազաններ ոչնչացնելու մեծ փորձ ունեցող տնտեսագետ ինժեներ Սուքյաս Մանասերյանի ձեռքերով։ Դեռ 1909 թվականից տխրահարճակի ինժեները դիմում են պետական տարբեր օղակներին, որպեսզի թույլտվություն ստանա Սևանի ջուրն օգտագործել ոռոգման նպատակով։
բոլոր տեղերից նա մերժվում էր ստանալով գրեթե նույն պատասխանը՝ սա հանցագործություն է բնության հանդեպ։ Նույնիսկ հայատյաս չինովնիկ Վորոնցովը մերժումը մակագրել էր այսպես. «Սևանը ծփացել է մինչև մեզ, ող ծփա նաև մեզանից հետո»։ Սակայն պլանի գերակատարմամբ տարված խորհրդային իշխանություններն ի վերջո որոշեցին կյանքի կոչել այս հանցագործ ծրագիրը։ Դեռ 20-ականներին մշակվեց ջրի իջեցման ծրագիրը, որը պետք է տևեր շուրջ 50 տարի և ջրի մակարդակն իջեցներ 50 մետրով։ Սրա հետևանքով ամբողջությամբ պետք է չորանար մեծ Սևանը։ Ազատագրված հողերը պետք է օգտագործվեն գյուղատնտեսական նպատակներով, դե իսկ ջրով էլ կջրեին։ Հազար 1933 թվականին սկսվեց Սևան հրազդան հիդրոկասկադի կառուցումը։ Որոքելի հողատարածությունները պետք է ավելանային 100,000 հեկտարով։ Հայաստանը ստանում է շուրջ 2 միլիարդ կիլովատժամ հզորությամբ էլեկտրաէներգիա։ Սակայն ինչ-որ պահին ինչ-որ բան այնպես չգնաց։ Նա պարզվեց, որ ջրից ազատված հողերը պիտանի չեն գյուղատնտեսության համար։ Հետո եւ այն, որ լճի մակարդակի իջեցումը կարելի է դադարեցնել 1986 մետր բացարձակ բարձրության վրա, այսինքն նորմալ բարձրությունից 19-20 մետր ավելի ցածր։ Այս պարագայում Սևանը կարող էր տալ ընդամենը 170 միլիոն խորանարդ մետր ջուր, որը չէր բավարարի հիդրոկասկադին, ոչ էլ ոռոքելի հողերին։ Սևանի մակարդակի իջեցումը չլուծեց ոչ միայն նոր ոռոքելի հողատարածքների հարցը, այլև վտանգեց եղածը, որովհետև ցամաքում էին Արարատյան դաշտավարի Գետնյա ջրերը։ 50-ականներին վերանայվեց լճի իջեցման նախագիծը։ Կոնյակը փրկեց Սևանը։ 1961 թվականին, երբ Սևանի մակարդակն արդեն իջել էր 13.7 մետրով, որոշում կայացվեց իրականացնել այն ժամանակների համար խելահեղ մի նախագիծ՝ խոստն Արփա-Սևան ջրատար թունելի մասին է։ Համաձայն լեգենդի, որը ոչ հերքելու, ոչ էլ ապացուցելու համար որևէ հավաստի ապացույց չունենք, Նիկիտա Խրուշովն այդ փաստաթղթին տակ ստորագրել է հենց կոնյակի առաջացած թմբիրի ազդեցության տակ։ Թվականին սկսվում է ջրատար թունելի շինարարությունը, որը պետք է որոտանի և արփայի ջրերն ուղեր դեպի Սևան։ Սպիտակի երկրաշարժի և դրան հետևած Արցախյան շարժման պատճառով դադարեցված շինարարությունն ավարտվում է 2003 թվականին։ Լճի մակարդակը սկսում է կայունանալ նախնականից 20 մետր ավելի ցածր դիրքի վրա։ Վերադառնանք մեր օրեր։ Սևանի այս օրինակ էվոլյուցիան ու դրան հետևած անհետևողական քաղաքականությունն այսօր հանգեցրել է նրան, որ լիճը կարող է ճահճանալ, եթե որևէ քայլ չձեռնարկվի, իսկ առաջին քայլը պետք է լինի ջրի մակարդակի բարձրացումը։ Իմաստը ջրի մակարդակի բարձրացման նաև նրանում է, որ լիճը պետք է ձեռք բերի օլիգոտրոֆ մաքուր վիճակին բնորոշ պայմաններ, այսինքն այն ժամանակ բավականին ջերմաստիճանային ռեժիմներ տարբերվում։ Սա նաև կվերականգնվի թթվածնային ռեժիմը, նաև շատ ավելի բարվոք և լավ իրավիճակ կստեղծվի էկոհամակարգի համար, ինքնամաքրման տեսակետից, որտեղ ինքը համակարգը շատ ավելի շատ ռեսուրսներ կունենա, ուժ կունենա, որպեսզի կարողանա դիմակայել։ Երկրորդ քայլը պետք է լինի թափոնների կրճատումը կամ դրանց կենսաբանական մաքրումը։ Ժամանակին եղել է կոլեկտոր, որը ֆիլտրել է Սևան լցվող կոյուղաջրերը։ Հիմա ոչ կոլեկտորը կա, ոչ էլ խողովակները։ Ուրեմն դրա մի մասը արդեն մոտ 5600 տոննա խողովակներ օտարվել են իրանական մեկ ընկերության, եւ այդ գումարը, որին ժամանակ կազմում էր մոտ 600-700 միլիոն դրամ, պետք է գար հայ ջրմուղ կոյուղուն, որը պետք է ներդրում կատարել լոկալ, ուրեմն կոյուղամաքրման աշխատանքներ կատարելու համար, որը չի արվել կամ անհայտ է ինչ եղել։ Պետք է իրականացվի հստակ վարչարարություն, որպեսզի ստիպի տեղի խոշոր բիզնեսմեններին կոյուղաջրերի համար տեղադրել ֆիլտրող սարքեր։ Իդեպ, բիզնեսմենների մասին, միայն օրվա հացի ու իրենց բիզնես շահերի մասին մտածող գործարարները, որոնք կոչ էին անում մտնել ու լողանալ առանց վախենալու, անգամ ամենականաչած օրերին, չէին էլ պատրաստվում պատասխանատվություն կրել քաղաքացիներից և ոչ մեկի առողջության համար։ Ես կարծում եմ, որ այս տիպի ջուրը ինքը չի նախատեսված լողալու համար։ Այլ հարց է, երբ մարդիկ լողափերում իմ ներկայությամբ ես նմուշ առում եմ անում, երիտասարդներ են հարցնում են, իսկ կարող ենք լողալ
ափերի նո հանգստյան գոտու սեփականատերը ասում է, այո, կարող եք մի երկու ժամից կմաքրվի, բայց հաճախ դա չի համապատասխանում իրականությանը, որտեվ այս օրգանիզմները ունեն իրենց զարգացման ցիկլը, որը որ եթե որ ծաղկում ենք արձանագրում, մոտավորապես ամիս-ամիս ու կեսատևում է լճում, կարող է տեղափոխվել ծաղկած զանգվածը, սա առանձին հարց է։ Լճի ինքնամաքրման գործընթացն արդեն սկսվել է։ Ափից դեպի խորք արտագաղթած կապտականաշ ջրի մուռների պլանկտոններն արդեն սկսել են քայքայվել։ Համոզվելու համար որոշեցինք նկարահանումներ անցկացնել լճի խորքում։ Ստորջրյա նկարահանումներին աջակցեցին Արփ Դայվինգ Ֆեդերացիայի պրոֆեսիոնալ սուզորդները։ Առանց թույլտվության սուզվելու հետ կապված, բայց լավ օրինակ ենք մշակել, այդ նույնն է, երբ որ առանց վարորդական իրավունքի ինչ-որ մեկին մեքենա տրամադրես։ Ջրի տակ տեսանելիությունը թույլ է, սակայն կարելի է տեսնել, որ ջրի մուռների պլանկտոններ գրեթե չկան, սակայն սա պատճառ չէ թուլանալու և իսկապես ջրի հատակն անցնելու։ Վտանգը կախված է դամոկլյան սրի պես, ընդ որում կախված է շատ բարակ թելից, որն ամեն վարկյան կարող է կտրվել։ Ջրի մուռներ բացարձակ չկային, նույն խոտերը, ինչ որ եկել անախին ու Սևանում, այնու ուրիշ ոչ մի բան։ Այն ինչը որ հեռուստացույցով են ցույց տալու, այն ինչը որ ինտերնետով եմ նայում, դա չի։ Արավ Կովկասյան մարգարիտը կորցնելու դեպքում կկորցնենք խմելու ջրի ամենամեծ պաշարը, որն իր հետ կբերի աղետալի հետևանքներ։ Տեղից էլ հաշմանդամ գյուղատնտեսությունը կոչնչանա արդեն վերջնականապես։ Կարիք կառաջանա տարհանել տեղի բնակչությանը, քանի որ ճահճացած տարածքը պարզապես համաճարակների դրախտավայր է, և վերջապես կզրկվենք հսկայական խմելու ջրից։ Սևանը պետք է ծփա նաև մեզանից հետո, սակայն քանի դեռ իշխանությունները փորձում են գտնել մեղավորներին ու պատասխանատուներին, ժամանակն աշխատում է ի վնաս մեզ, վարկյանաչափին միացված ռումբի էֆեկտով, որը կարող է պայթել ամեն պահի, իսկ մինչ այդ կարող եք արդեն հանգիստ լողալ Սևանում, բայց աշխատեք շատ ջուր կուլ չտալ։ Աղվան Ասոյան, Հայկ Խլախյան, Պարույր Ազիզյան, Լևոն Խորշուդյան, Հայլուր։ Սևանի հարցում իսկապես մտահոգության առիթները շատ-շատ են։ Հատուկ այս ռեպորտաժի համար Սևանի հատակից նկարահանումներ է արել Արմ Դայվինգ կազմակերպության պրոֆեսիոնալ սուզորդ Գրիգոր Ավետիսյանը։ Մեր նկարահանող խմբին աջակցել է նաև Երևանի Արագաստային ակումբը։ Շնորհակալ ենք համագործակցության համար։ Վերջում եղանակի մասին, մեր հանրապետությունում այսօրվանի ջերմաստիճանը նվազել է 4-ից 5 աստիճանով, մինչև հուլիսի 28-ը Հայաստանի առանձին շրջաններում սպասվում են կարճատև անձրև, ամպրոպ, Երևանում առանց տեղումների եղանակ կլինի և մինչև 38 աստիճան տաքություն։ Իսկ Մեծ Բրիտանիայում շարունակվում է այս ամռան ամենաշոգ շաբաթը, տապին դիմանալու համար կենդանաբանական այգիների Այգի փղերի համար զովանալու յուրօրինակ տարբերակ են մտածել, այգի են բերել 400 կիլոգրամ քաշով սառցե փղիկներ, կնճիթավոր կենդանիներին այս նվերը շատ է դուր եկել, փղերը սկսել են խաղալ սառցե քանդակներով։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Հայլուրը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։